սրանք ավելի համով են լինում։ Մատղաշ հողից մի քիչ բարձրացած ծնեբեկի բերքահավաքը տեղ գյուղի սարերին է։ Գուրմանների սիրելի ծիլերը քաղելու խիստ կանոններ կան պարզվում է։ Կտրում եք դանակի բույի ծնեբեկները։ Կինթե տղամարդ բույսով զամբյուղները լցնելու հետ մտքերով խոհանոցում են։ Համեղ կերակուրները, որ կպատրաստեին կանաչ ցողուններից։ Խորոված են անում, ժարիտ են անում, ձվով էլ, առանց ձվի էլ։ Ծնեբեկից նաև անմահական կոտլետ է ստացվում, չորացրած աղացած փոշուց կլոր տարին սուպ պյուրե։ Բույսի նույնիսկ կոշտ հատվածները պետք չէ դեն նետել, հյութեղ մասն առանձնացնելով խորհուրդ է տալիս ֆերմեր Սամվելը։ Ավելի փափուկական թե վերևի մասը։ Ախորժակով ծնեբեկ ուտող Սամվել Դավթյանն է Սյունիքի այս դաշտի տեր տիրականը, բիզնեսն ընտանեկան է, սեզոնին աշխատանքով ապահովում են 23 մարդու, քաղ քախանի համար եւս 10 գործանուղի կարիք կա, չարչարանքը քիչ չէ, բայց արժե եկամտից գոհ են։ Սկզբից շատ ծախսատար է, որտեղ բերքատվության մեջ մտնում է 3-րդ տարին, կարող նաեւ 4-րդ տարի մտնի բերքատվության մեջ, բայց ինքը որպես բարձրաժեք մշակաբույս, արդեն շահավետ է համարվում, մոտ 20 տարի մենք կարող ենք արդեն բերքահավաք կատարենք։ Այգին մշակում են առանց մի գրամ թունաքիմիկատի, օրգանիկ սերտիֆիկացում են անցել, ինչը թույլ է տալիս ապրանքն ավելի թանկ վաճառել։ Կաթիլային ոռոգման և գյուղատնտեսական ժամանակակից լուծումների էֆեկտը զգացին հատկապես պատերազմից հետո, երբ սահմանամերձ գյուղում անասուն պահել արոտի տանելը խնդիր դարձավ։ Այստեղ արդեն բոլորն են ստիպված քիչ հողից շատ փող վաստակելու ճանապարհ գտնել, ասում է ֆերմերը։ Արդեն մարդիկ պիտի մտածեն, զբաղվեն բարձրաժի գյուղատեսությամբ, թո բրոկոլի մշակեն, թո ինչ մնամ, ամփոշ մոշ մշակեն, թո մշակեն մալինա։ Ծնեբեկն օրինակ իրենք արդեն կարողանում են նաև հետագա վաճառքների համար պահել։ Այնինչ թարմ չի իրացվելու մինուս 40 աստիճանի տակ խորը սառեցնում են տեղափոխում հարևան խցիկ։ Այս այդ նայեք, սրանք արդեն ցանա խցիկից հանած, մեր արդեն բան ծնեբեկները, նայեք։ Այստեղ վարպետ Սամվելի գործն ավարտվում է, մնացած ընտանեկան բիզնեսում տղաների պարտականությունն է։ Մարքեթինգով Դավիթն է զբաղվում, ծնեբեկը Սյունիքից Երևան տեղափոխել է որդիներից Սերգեյի վրա է։ Ապրանքը հանձնում է լոգիստիկ կենտրոն։ Գյուղմթերքի իրացման կազմակերպումը պատվեր է լինի տեղական շուկայի սպառողից, այս կամ այն ռեստորանից, թե արտասահմանից, այստեղից են կազմակերպում, ներկայացնում է ընկերության տնօրենը։ Իրականացնում ենք ներքին շուկայում մինչև վերջնական սպառող, հասնում ենք գյուղմթերքի թարմ վիճակում, ինչպես նաև կատարում ենք արտահանման համար նախատեսված բոլոր աշխատանքները՝ փաթեթավորում, պիտակավորում, պալետավորում։ Սառնարաններում հիմա առաջիկա չվերթին է սպասում ծնեբեկի հերթական խմբականակը։ Ուղությունից կախված բեռներն առաքում են և օթանավով, և բեռնատարով Լարսով։ Ագրարային բիզնեսի ներկայացուցիչը հպարտանում է, տեղ գյուղում աճեցրած իրենց ապրանքի 80%-ն արդեն արտահանվում է ռուսական շուկա։ Շաբաթը 3 անգամ բեռ է ուղարկում Ռուսաստանի Դաշնություն, հիմնականում արտահանում են Մոսկվա, Սոչի, Կրասնոդար և Լենինգրադ քաղաքներ, նաև Մոսկվայից շատ քիչ քանակությամբ գնում է դեպի Նովոսիբիրսկ։ Մեր օրգանական սերտիֆիկացումից հետո ապրանքի հանդեպ հետաքրքրություն կա նաև Դուբայից և Սինգապուրից, աշխատում ենք այդ ուղությամբ, և այս վերջերս նաև ԵՏՄ շուկաներից հետաքրքրված են Ղազախստանից։ Պատվերին զուգահեռ խնդիրը ցանկերն ավելացնելն է։ Հերմինե Բաղդասարյան, Արմինե Սիմոնյան, Տիգրան Բաբայան և Նորայր Դանիելյան լուրեր։